Hvad vil du hardset matras stille? Ayo. Da. Kjærum teknik. Jeg synes bare hardset matras stille med det samme. Kan du ikke matras hende? Inch. Kobart hardsin. Կարծում եմ կպատասխանեմ, ասա։ Աշխարհում առաջինը հավն է եղել, թե ձուն։ Նորից հարցդ կրկնիր, ժողովուրդը լսեն, ինչ հարց ես պատրաստել։ Աշխարհում առաջինը հավն է եղել, թե ձուն։ Ավելի շուտ, հավն է եղել, թե ձուն, կարող եք պատասխանել։ Դա նույն հարցն է, Դավոլ ջան, եթե հարցնեիք, ջրի հեղեղից հետո դա ո՞ր ազգն է եղել, որ մինչև այսօր կա և իր ազգությունը պահպանել է, դե գրա մտածի։ Քերի մուլտիկնիկ, բայց ես գիտեմ մի փոքրիկի, ով մեզ կարող է տալ այդ հարցի պատասխանը։ Ո՞վ է նա։ Դիմավորեք փոքրիկ ռեփեր Արման Մուրադյան։ Եկեք տեսնենք իրենց երկերով ո՞նց են պատասխանել մեր հարցին։ Կատարումով նաև տվեց քերի մուլտիկնիկին հուզող պատասխանը։ Փոստոնը սկզբից հայերն են եղել, հետո հավը, նորցում։ Լավ, եկեք Արմանին շատ չսպասեցնենք և այն հանձնելու համար բեմ հարթակ հրավիրենք Ամերիկայի Միացյալ Նահանգներից մեզ հյուր եկած երգահան դիջեյ Էչիլա, նույն ինքը Նարեկ Հովսեփյանին։ Ձերձապահությունները։ Բարի երեկո, մենք ընկերներ ենք գիտեք, մեր հայ ռեփ արվեստի ամենա երիտասարդ ներկայացուցիչը, ես քեզ խորհուրդներ չունեմ տալու, ինչ որ անում ես ճիշտ ես անում շատ, մեզ ինձ հետո սահքով վրա մնալու։
մեծ մարտականություն ունես, ապրես։ Տրվում է Արման Մուրադյանին որպես տարվա լավագույն փոքրիկ ռեպեր։ Խնդրեմ։ Նաև ուզում եմ ողջունեմ մնացած փոքրիկ արտիստներին, իրանք մեր ապագան են ու ոնց որ շատ գեղեցիկ ապագայում ունենալու։ Շնորհակալություն հրավերի համար։ Շնորհակալություն նաև ձեզ։ Էյշիլա, Արման Մուրադյան։ Դավուտ ջան, մենք գնանք, թող մերին շարունակի, հա։ Պաստորեն դու ոնց ասիր։ Պաստորեն սկզբից հայրն են եղել։ Հետո հավը, նորցուն։ Գնացինք, գնացինք, թե չէ երկար ես խոսալու, արի, գնացինք։